Հավաքում ենք 34 օղակ, սա 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30 և 31, 32, 33, 34. Մա առաջինը այսպես գործում ենք, երկրորդը գործում ենք թարս, սկսում ենք թարսից, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, այսպես գործում ենք ռեզինկա, մեկ թարս, մեկ ուղիղ, մինչև վերջին 6 օղակը։ Այսպես, որ չխանգարի, մեկ ուղիղ, մեկ թարս, ուղիղ, թարս, եթե թարսով ենք սկսում, այստեղ պետք է վերջանա թարսով, թարս, ուղիղ, թարս, ուղիղ, թարս, ուղիղ, հաշվում ենք 2, 4, 6, դեռ կա, ուղիղ, թարս, 2, 4, 6, տեղադրում ենք մարկերը, որ անընդհատ չհաշվենք, այստեղ քանի հատ մնաց, գործում ենք վերջին 6 հատը միայն ուղիղ, 2, 3, 4, 5, վերջինը անպայման գործում եք ուղիղ, որովհետև դա եզրն է, որ սիրուն լինի։ Պտտեցնում ենք գործվածքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 2, 4, 6. Շարունակում ենք գործել այս շարքը, ինչպես որ տեսնում ենք, ուղիղ, թարս, գործում ենք սովորական ռեզինկա։ Վերջացնում ենք այս շարքը, գործում ենք երրորդ շարքը, երրորդ շարքն էլ գործում ենք այնպես, ինչպես որ տեսնում ենք, չորրորդ շարքում արդեն պետք է կոճակի համար անցքանել, սա գործում ենք ինչպես որ կա, և չենք մոռանում այստեղ, միայն ուղիղ ենք գործում, միանանք չորրորդ շարքում։ Չորրորդ շարքն է, հիմա մենք պետք է անցքանենք կոճակի համար, առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2, թել ենք վերցնում, երկուսը միասին գործում ենք ուղիղ, այսպես, եթե ձեր կոճակը մեծ է, ուրեմն երկու, պետք է երկու հատ գործեք, հետո երկուսը միասին, երկու թել, քանի որ սա մանկական է, չեմ կարծում, որ հարկավոր կլինի շատ մեծ կոճակ տեղադրել, դրա համար անում ենք մեկ անցք, այսինքն մեկ փոքր անցք, վերցնում ենք մեկ թել, շարունակում ենք գործել ուղիղ, և այստեղ ինչպես տեսնում ենք մեր ռեզինկան,
սա 4-րդ շարքն էր, 5-րդ շարքը գործում ենք մինչև այստեղ և վերադառնում։ Հիմա վերջին 6 հատը գործում ենք 1 ուղիղ, 2 և սա կրկին գործում ենք ուղիղ, որ անցք լինի։ Հինգերորդ շարքներ, հիմա գործում ենք 6-7 և 8-րդին հանդիպում։ Եվս մեկ շարք գործում եք, մեկ շարք էլ և հանդիպում ենք։ Ագործեցինք 7 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, հիմա 8-րդ շարքը։ Արդեն պետք է սկսենք գործել ուզորը, այսինքն առաջին շարքը դեռ ուզորը չենք գործում, գործում ենք մեր 6 ուղիղը, մնացածը գործում ենք թարս, այդպես ամբողջը թարս, հաջորդ շարքը պետք է գործենք ամբողջը ուղիղ։ Եվ նոր հետո կսկսենք ձևավորել ուզորը։ Գործում ենք ինքնուրույն, հաջորդն էլ ուղիղ և վերադառնում։ Այստեղ 1, 2 ուղիղը երևում, հիմա թարս կողմից ձևավորում ենք ուզորը։ Վեց ուղիղ, այստեղ մենք միշտ պարտադիր պետք է գործենք մեր վեց ուղիղը, դրանից հետո գործում ենք 4 ուղիղ, 4 թարս, 4 ուղիղ, 4 թարս, ինչպես որ ուզորն է, ես ցույց եմ տվել ուզորը, կարող եք նայել, որպեսի ավելի հեշտ լինի գործել, 3, 4, 4 թարս և 4 ուղիղ։ Հաջորդ շարքը միայն ուղիղ։ Այսպես ուզորը գործում եք, ասեմ մինչև որ շարքը, և այդտեղ կմիանանք, միասին շարունակենք արդեն թևատակը։ Ամբողջը ուղիղ։ Ուրեմն գործում ենք մինչև 7, այս ուզորից հաշվենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, գործում ենք 7 ուղիղ և 1 թարս են գործում 1 ուղիղ, այն կհանդիպենք այստեղ, այս հատվածում։ Եթե սանտիմետրով վերցնենք, հա, ուրեմն, եթե ձեր գործվածքը ավելի թույլ է կամ ավելի պինդ, դուք ուրիշ ձև եք գործում, եթե վերցնենք մինչև այստեղ, տասնհինգ սանտիմ, իսկ ամբողջ թևատակը, եթե գործեք, 17.5, 17.5, ուրեմն գործում ենք մինչև այստեղ, այստեղ և վերադառնում։ Ուրեմն այստեղ մոռացա նշեմ, որ պետք է կոճակներ անենք, քանի որ այստեղ անցքեր չկան, անցքերը ուրեմն մենք արել ենք այստեղ, եթե այսպես բաժանենք,
այստեղ 4 անցք պետք է անել, եթե այստեղ արել ենք, մոտավորապես հիմա ես ձեզ, ես կմիանամ ամեն կոճակի անցկանելու ժամանակ, հա, կմիանամ, միասին կանենք կոճակի անցքը եւ կնշեմ, քանի շարք հետո եմ, այսինքն ուզոր, հա, ավելավ ուզորից մենք կկողնորոշվենք, քանի ուզոր հետո մենք կկատարենք մեր կոճակի համար նախատեսված անցքերը։ Այստեղ կարող եք 3 հատ տեղադրել, այսպես կարող եք 4 հատ տեղադրել, ես երևի 4-ը կտեղադրեմ, այսպես 4 կոճակի տեղ, կմիանամ ամեն կոճակի տեղ գործելու ժամանակ։ Հիմա պետք է կրկին երկրորդ կոճակի անցքը անենք, եթե այսպես նայեք, 1-ս եմ գործը, 1-ս, բայց հիմա կհաշվենք մենք քանակությամբ, քանի շարք եմ ես գործել, ուրեմն 2 շարք այստեղ ենք գործել, 4, 6, 8, 10, 12, ռեզինկայից հետո 12 շարք, հետո անում ենք մեր երկրորդ անցքը, բայց դուք կարող եք նաև այսպես կողմնորոշվել, առաջինը, չէ, երկրորդը, արդեն երկրորդը ես ուղիղը գործել եմ, հիմա պետք է արդեն 1 թարս այստեղից ամբողջությամբ գործեմ, այդ թարսի ժամանակ արդեն ձևավորենք անցքը, ինձ թվում է պարզ է, այստեղ կարող ենք միացնել, այստեղ հաշվում 1 2 3 4 5 6 7 8 10, 11, 12, պետք է 12 լինի, քանի որ այստեղ 2-ը գործել ենք, 1 ուզորի համար եւս 2, 4, 6, այստեղ կրկին 7, 8, 9, 10, 11, 12, 13 է լինում, կարծես թե, դուք կարող եք այստեղ այսպես ուզորով, հա, ավելի լավ է, որ ըստ ուզորի, հիմա որ սա անենք, հաջորդը էլի կրկին 2 հատ կանենք, էլի նորից անցք կբացենք, սա ուղղակի ես աչքա չափով եմ անում, ինչ որ հաշվարկներ չկան դրա համար, կարող եք հենց ուզորով արդեն կողմնորոշվել, հիմա գործում ենք 1, 2, 3 ենք այստեղ թելենք վերցնում, 2-ը միասին գործում ենք ուղիղ, և սա ուղիղ, մնացածը գործում ենք ինչպես որ նախշը, այստեղ թարս պետք է գործենք ամբողջությամբ, և հաջորդ շարքը ուղիղ, ուղիղ գործենք մինչև այստեղ և կանդիպենք, այսպես հիմա այս 6 հատն է, 2, սա այս թելը գործում ենք ուղիղ, այսպես մնացածն էլ էլի ինչպես միշտ մինչև վերջինը ուղիղ, որ այստեղ այսպես լինի, ինձ թվում է պարզ է, եթե չեք հասկանա, կարող եք գրել առաջին ուզորը, չէ, երկրորդ ուզորը, երբ որ արդեն սա վերջացնում եք, ուղիղ եք գործում, թարս կողմից արդեն անցք ենք անում, հիմա արդեն ըստ ուզորի պետք է գործենք ուզոր, պետք է ձևավորենք, մեկ, երկու, երեք, այստեղ գործում ենք մեր 6 հատը, և արդեն մեր խաչաձև ուզորը այստեղ պետք է գործենք 4 ուղիղ, ինչպես որ առաջին շարքում էր, 3, 4, դե շարունակում ենք մինչև հաջորդ անցքը, ինձ թվում է էլի եւս 2 բաց կթողնենք, էլի անցք կանենք, կմիանամ եւս անցկանելու ժամանակ, հիմա անում ենք արդեն երրորդ անցքը, եթե այստեղից հաշվենք, այսպես 1, 2, 3, 4, 5, 6, 7, և հիմա մենք այստեղ էլ պետք է բաց թողենք 7 հատ այս անցքից հետո, 1, 2, 3, 4, 5, 6, 7,
Այսպես կարող ենք կողմնորոշվել։ Իսկ այստեղ, եթե ուզորնայինք, այստեղ ենք անում, արդեն այս ուզորից հետո, իսկ սա ես հիմա մեկ հատ արել եմ արդեն, հիմա երկրորդին արդեն անցք պետք անեմ։ Կրկին։ Ուրեմն, գործում ենք մեր 6 ուղիղը։ 2, 3, թելենք վերցնում, 2-ը միասին գործում ենք ուղիղ, վերջին մեկ ուղիղը, և արդեն գործում ենք այստեղ մեր ուզորը, պետք է լինի 4 ուղիղ, 3, 4, 4 թարս, 4 ուղիղ, 2, 3, 4, 4 թարս, 4 ենք ուզորը, հաջորդ շարքը գործում ենք ուղիղ և այստեղ հանդիպում։ Հիմա այս 6-ն եք գործում, 1 գործում եք ամբողջը ուղիղ և այս թելը նույնպես ուղիղ։ 5 և 6, մենք կարեցինք մեր երրորդ կոճակի անցքը, եթե այսպես տեղադրում ենք, մեզ մնաց ընդամենը 1 կոճակի անցք, սա արդեն մենք միասին ենք գործելու, այստեղ արդեն միասին կանենք։ Հիմա բարձրանում ենք 2, 3, 4, 5, եվս 2-սը ունեմ, որպեսի միանամ ձեզ, որ արդեն ձևավորենք թևատակը։ Հիմա 1, 2, 3, 4, 5, 6, 7, ես 7-ը ուզոր եմ գործել և պլուս 1 թարս եմ գործել և 1 ուղիղ։ Հիմա 1 շարքել դեռ պետք է գործենք սովորական ուզորը, ուրեմն 2, 3, 4, 5, 6, հիմա այստեղ երևում է այս ուզորը, հիմա պետք է մենք գործենք 4 թարս, 1, 2, 3, 4, 4 ուղիղ, 2, 3, 4, 4 թարս, երկու, երեք, 4, այսպես մինչև գործում ենք շարքի ավարտը, հաջորդ շարքը գործում ենք ամբողջը ուղիղ, և դեռ թևատակը չենք կտրելու, մենք հիմա պետք է գործենք սա, մեզ հարկավոր է արդեն ևս 1 մարկեր անպայման, որպեսի նշենք այդ հատվածը, նման այս շարքը ամբողջությամբ գործում ենք ուղիղ, գործում ենք մինչև այստեղ վերադառնում։ Հիմա, քանի որ այստեղ արդեն 7 հատ գործել ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, այս անգամ մենք պետք է անցք բացենք ուղիղ կողմից, բայց մենք կարող ենք սա, քանի որ առաջինն է, հա, վերևին, այսինքն այս հատվածում է, կարևոր չի, կարող ենք 1 շարքել եւս ավել գործել։ Հիմա, քանի որ մենք ուղիղ շարքում չփորձենք անցք բացել, ինչպես որ միշտ գործել ենք, այստեղ գործում ենք սովորական, մենք ունենում ենք այստեղ 1 ավել
շարք, այսինքն այստեղ մենք գործել ենք 7 7, բայց այստեղ լինում է 8. 1 2 3 4 5 6 7 8. Քանի որ սրանից հետո արդեն ձևավորելու ենք, որպեսզի փակենք թևատակը, դրա համար այս մեկ շարքը չի խանգարի։ Հիմա մենք այս շարքում կբացենք կոճակի անցք։ Ոչ մի խնդիր չի կա։ Ուրեմն առաջին, երկրորդ և երրորդ հիմա թել ենք վերցնում։ Գործում ենք երկուսը միասին, ուղիղ, մեկ ուղիղ։ Այստեղ մենք պետք է գործենք ինչպես որ ուզորն է, այստեղ նայում եք, այսպես ցույց տամ, հիմա ուղիղ պետք է լինի, այսինքն գործում ենք 4 թարս, 3, 4, 4 ուղիղ, 1, 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, 4 ուղիղ, 2, 3, 4. Այստեղ պետք է թողնենք 10 օղակ, 2, 4, 6, 8, 10. Հիմա այս երկուսն էլ պետք է գործենք։ Այստեղ վերջացավ 4 ուղիղ։ Հիմա մենք գործում ենք 2 թարս, չենք գործում 4, 2 թարս ենք գործում, և այստեղ 2, 4, 6, 8, 10. Տեղադրում ենք մարկեր, այս 10 օղակը գործում ենք միայն ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և 10. Այս 10-ն էլ սրանման պետք է գործենք միայն ուղիղ։ Հիմա հաջորդ շարքը։ Հաջորդ շարքը կրկին գործելու ենք միայն ուղիղ, եթե այսպես ուզորով ենք նայում, գործում ենք միայն ուղիղ։ 2, այսպես։ Ուղղակի պետք է այստեղ լինի սա, որպեսզի չխախտենք, հա, թարս կողմից արդեն ուզորը գործելու ժամանակ։ Այսպես 10 հատ, 2, 4, 6, 8, 10, սա առանձին, և մնացածը ամբողջը գործում ենք ուղիղ։ Կհանդիպենք հաջորդ շարքում։ Ուրեմն այստեղ արդեն պետք է գործենք այս կոճակի անցքը, հա, ինչպես միշտ ուղիղ, ինչ-որ արևանքով։ Հաջորդ շարքը, առաջին 6-ը գործում ենք։ Հաջորդ շարքը ըստ ուզորի պետք է գործենք միայն թարս։ Գործում ենք միայն թարս մինչև այստեղ։ Մեր տանը շատ քիչ է արև լինում։ Պաստորեն, երևի ինչ-որ ապակուց է դիմացի։ Կարծում եմ երևում է։ Ահա, և այս վերջին 10-ը գործում ենք ուղիղ։ Հիմա
Գործում ենք այս շարքը ամբողջությամբ ուղիղ, միայն ուղիղ գործում ենք և վերադառնում ենք հաջորդ շարքում։ Ահա այստեղ հիմա գործում ենք ըստ ուզորի, առաջինը հանում ենք 6, ուրեմն հիմա այստեղ ուղիղ է, մենք պետք է գործենք 4 ուղիղ, 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, 4 ուղիղ, 4 թարս, 4 ուղիղ, չէ, այստեղ արդեն 2 ուղիղ է լինում, և այստեղ մնացածը գործում ենք ինչպես միշտ ուղիղ, վերջինը այստեղ թարս ենք գործում, քանի որ հետո մենք այստեղ կարելու ենք, որպեսի կարելու տեղ մնա։ Հիմա մենք պետք է փակենք թևատակը, առաջինը հանում ենք, գործում ենք և փակում, շատ սովորական, այսպես 3, 4, այստեղ պետք է մնա 2, 4, 5, սա էլ 6, եթե այսպես հաշվում ենք, 2, 4, 6, հիմա գործում ենք մնացածը ուղիղ, 4, 5, 6, շարունակում ենք գործել ուղիղ, մինչև այստեղ կմնա 2 օղակ, ևս 2-ը, այստեղ մնաց 2 օղակ, հիմա մենք պետք է սա վերցնենք, այ երկու օղակ, հիմա մենք այստեղ օղակները թարս են նայում, պտտեցնում ենք դեպի այս կողմ և գործում ենք 2-ը միասին ուղիղ, մենք այստեղ չունենք ոչինչ, բայց այստեղ պետք է ունենանք, որովհետև տարբերակ չունենք, այստեղ ինչպես որ պետք է փակենք, տարբերակ չունենք, պետք է այստեղ ուղիղներ երևան, և վերջում ամբողջը ուղիղ, այստեղ հաջորդ շարքը, գործում ենք 6 ուղիղ, մենք այստեղ դեռ պետք է ուզորը գործենք, գործում ենք ևս 4 ուղիղ, 1, 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, այստեղ կողքերը որ լինում է, ֆոկուսը փախնում է, ուրեմն 4 թարս, 4 ուղիղ, 2, 3, 4, 4 թարս,
4 ders. 4 ders. Երկու ուղի և 6-ը կրկին միայն ուղի։ Արդեն թևատակին ոչ չենք ավելացնում, ոչ է պակասացնում։ Միայն մենք ամեն երկրորդ չարկը պետք է այստեղ պակասացնենք։ Հիմա կրկին 6 ուղի, 6, գործում ենք ամբողջը ուղի, մինչև որ հասնենք վերջին, այստեղ 2 հատ պետք է մնա, որպեսի դա փակենք։ Այս երկուսը մենք երևի թե այստեղից գործեմ, որպեսի ինքը չերևա, չեմ ուզում երևա ճիշտ ասած, երկուսը միասին այսպես, ահա ինձ թվում է չի երևա, տարբերակ չեմ գտնում և շարունակում ենք 6 ուղիղ։ Ինչպես գործում ենք, երևում եմ նախորդ կողմում, այս կողմում չի երևում, լինում այդպես գործել, բայց մյուս կողմում չի լինում։ Թարս կողմը գործում ենք առաջին 6-ը ուղիղ, վեց, մնացածը գործում ենք թարս, և վերջին 6-ը կրկին գործում ենք ուղիղ։ Ուրեմն ամեն ուղիղ շարքերում մենք պետք է երկուսը միասին գործենք, այստեղ դիմացը պետք է պակասեցնենք։ Ահա, հիմա էլի ուղիղ հատվածում ենք, ուղիղ շարքում պետք է պակասեցում անենք։ Ենք գործում այստեղ, գինս այստեղը և ֆոկուսը փախցնում։ Գործում ենք մինչև հասնենք 2 օղակի այստեղ։ Եվս 2-ս։ Ինձ թվում է այնպես, որ փակեցի, երևի թե նորմալ էր, կարելի այսպես շրջել և թարս տեսքով, հա, ինքը արդեն ոնց որ թարս լինի, գործենք երկուսը միասին ուղիղ։ Ինձ թվում է այսպես արդեն գոնե որոշ չափով կորում է այդ հյուսքը և վերջինը 6 ուղիղ։ Թարս կողմից էլի պետք է գործենք ուզորը, թելը փոխեցի, կարծես թե այս մի թելը ավելի բարակ է, քան նա։ Վեց ուղիղ, հիմա
Այստեղ պետք է նայենք։ Այստեղ պետք է գործենք այս 4-ը, հա? Ըստ ուզորի, այս 4-ը պետք է գործենք հետևի կողմից ուղիղ։ Այստեղ մնում է 2 օղակ։ Այսինքն պետք է գործենք, եթե այստեղ ուղիղ 2 թարս, 4 ուղիղ։ Մենք հիմա որ պակասեցնում ենք, արդեն ինքը ուզորը պակասում է։ Այստեղ 2 թարս, 4 ուղիղ։ Թարս 4 ուղիղ, հիմա մի փոքր է գործը, մենք շրջենք, գնայինք 4 թարս, 4 ուղիղ, և այստեղ 2 թարս, ինչպես որ այս մյուս օզորում։ Այս այլ գործը մենք շրջենք, նայենք ինչպես ստացվեց։ Արդեն պակասեցնելու ժամանակ պետք է անընդհատ նայեք ուզորին, հա, որպեսի կարողանաք գործը, որովհետև արդեն սա այստեղ նայեք պետքա ինքը լինի, և այստեղ, այստեղ միշտ 2 հատ է մնում, այսպես, այս թևատակում միշտ այս հատվածում 2 հատ է լինում, իսկ այստեղ անընդհատ ինքը պետքա փոխվի, քանի որ ինքը քիչ-քիչ այսպես հիմա նեղանալի է։ Հիմա ուղիղ հատվածում, ուղիղ շարքում գործում ենք սա, ուրեմն 6 ուղիղը, շարունակում ենք գործել ուղիղ, իրոք թելա այս, այս մյուսն ավելի բարակ է, բայց ինքը նույն մետրն է չափսերով։ Եվս կա, հասնում ենք 40-ին, շրջում ենք, գործում 2-ը միասին ուղիղ, ինքը ինչ-որ ոլորված է լինում այստեղ ու չի երևում, ինձ թվում է այսպես շատ սիրուն է, և 6 ուղիղ։ Ինք արդեն այս կողմից այսպես նեղանում է, նայք մա հաջորդ շարքը թարս, մենք կրկին այստեղ մեկ հատ մնաց, նայք մենք պետք է գործենք 1 թարս, հիմա ասեմ, գործում ենք առաջին 6-ը, հիմա այստեղ 1 հատ էր մնացա, այս 1-ը պետք է գործենք թարս, և 4 ուղիղ։ Այս բարդությունները կախված են, թե ինչ ուզոր եք, հա, դուք ընտրել, եթե էլի ինչ-որ նենց ուզորա, որ ամբողջ լայնքով, հա, այսպես ուզոր կա, արդեն պետք է այս պակասեցնելուց հետո շատ ուշադիր լինեք, որպեսի ուզորը չխախտվի։ Այստեղ նայեք, 1 հատ էր մնացել, որ մենք 2-ը փակեցինք, 1 հատ մնաց, այսպես, և 4 ուղիղ, հիմա գործում ենք 4 թարս, թարս, 4 ուղիղ, և այստեղ 2-ը, 1, 2-ը, և 6 ուղիղը։ Ինինգ, և վերջինը։
այստեղ էլ պետքա միշտ վերջում ուղիղ գործեք, որովհետև սա թևատակն է, որ գեղեցիկ լինի։ Հիմա ուղիղ շարքում կրկին պետք է անենք պակասեցում, արդեն ուզորից շատ է տարբերվելու, 3, 4, 5, 6, գործում ենք մնացածը ուղիղ, այսպես մինչև 2 օղակ մնա, կրկին շրջում ենք, արդեն այսպես է մնալու, ուրեմն էլի հետևից 2-ը միասին, այսպես։ Ինձ թվում է արդեն նորմալ է, չի երևա։ Ուրեմն մնացածը 6-ը գործում ենք ուղիղ ինչպես որ կա։ Հիմա հաջորդ շարքը, այս 2-ը գործում ենք միայն ուղիղ, սա թարս, և կհանդիպենք ուղիղ շարքում։ Հիմա ուղիղ շարքում ենք, հիմա, երբ որ, նայք, հիմա մենք այստեղ ուղիղ գործում ենք, գալիս ենք, այստեղ փակում ենք, իսկ այս կողմում եթե գործեք, սկզբում փակելու եք, հետո նոր գակ գործեք, այսինքն հիմա այստեղից են գալիս փակում, այստեղից փակում եք, նոր գնում։ Հիմա ուղիղ շարքում կրկին պետք է մենք փակենք, մեր 6 ուղիղը թևատակի, շարունակում ենք գործել ուղիղ, մինչև, ահա, այստեղ կրկին փոխում ենք, և հետևի կողմից գործում 2-ը միասին ուղիղ, որ դիմացից գործենք, ինքը էլի շրջվում է, դառնում է հյուսկ, իսկ այսպես ինչ-որ խառը մառը ինչ-որ բաներ են, որ եթե դուք սիրում եք, որ կամ ուզում եք, որ այստեղ հյուսկեր գնան, ուրեմն պետք է 2-ը միասին մեկ ուղությամբ, այսինքն ոնց որ sense, հա, պետք է 2-ը միասին գործեք ուղիղ նույնն էլ այստեղ, 2-ը միասին նույն ուղությամբ այս կողմ դեպի, որպիսի և այստեղից հյուսկ երևա, և այստեղից հյուսկ երևա։ Ես քանի որ այստեղ գործել եմ այնպես, որ հյուսկ չի երևում, դա համար այստեղ այնպես եմ անում, որ հյուսկեր չերևան, որ մեկ կողմը մյուսից շատ չտարբերվի։ Եթե սիրում եք, ուրեմն պետք է 2-ը միասին, սա կրկին խառն եմ գործել, որպիսի էլի հյուսկեր չերևան, էլի խաչաձև եմ գործել։ Եվ վերջինը այստեղ 6 ուղիղ։ Հիմա ուզուր արդեն անելուց պետք է շատ ուշադիր լինենք այստեղ, այստեղ բարձրանում է, այս 4 շարքը պետք է թարս կողմում լինի ուղիղ, այստեղ մնում է 3, մենք գործում ենք 3 թարս, այո, այդպես, հիմա գործենք, միշտ առաջնորդվեք
նախորդ այս ավելի շատ գործված ուղիղով, որպեսզի կարողանաք հասկանալ, ինչպես պետք է գործեք այս փակելուց հետո։ Նայեք հիմա այստեղ 4-ը, այս 4-ը գործելու ենք հաջորդ կողմից ուղիղ, իսկ այս 3-ը թարս։ Այդ 6 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, հիմա գործում ենք 3 թարս, ինչպես որ տեսանք, ինչպես որ պետք է գործենք, 4 ուղիղ, 3, 4, 4 թարս, 3, 4 եւ այստեղ 2-ը, սա միշտ կա ու միշտ 2 հատ է։ Եվ վերջին 6 ուղիղ։ 5, 6։ Հաջորդ կողմը, ուղիղ կողմը, հիմա մենք կրկին պետք է պակասեցնենք 5, 6, գործում ենք ամբողջ ուղիղ մինչև այստեղ, այմա շրջում ենք, այսպես, թելիկները բաց եմ թողում անդատ, այսպես շրջում ենք և գործում միասին ուղիղ։ Եվ 6 ուղիղ։ Տեսնենք ինչ ենք ստացել։ Ահա։ Ուրեմն այս կողմը բարձրանում է, այս կողմը արդեն թեքվում է, այստեղ այսպես։ Հիմա թարս կողմը գրկին, հիմա այստեղ 3 հատեր, մնաց 2-ը, պետք է 2 թարս գործենք։ Առաջինը հանում ենք, 6 ուղիղ, 4, 5, 6, գործում ենք 2 թարս, 4 ուղիղ, 4 թարս, 2 ուղիղ և 6 ուղիղ։ Եթե այս մարկերները չլիներ, բավական կխճճվեք, պորտադիր տեղադրեք։ Ահա, կրկին ուղիղ շարք և կատարում ենք, գործում ենք մինչև այստեղ և վերադառնում։ Կրկին շրջում ենք, օրինակ նայեք, եթե այսպես հիմա ես գործեմ, այսպես 2-ը միասին, հա, ինքը արդեն այստեղ յուսքեր են առաջանալու։ Եթե ուզում եք, կարող եք այդպես գործել, բայց պետք է ամբողջը արդեն այդպես գործեք, որ յուսքեր լինեն։ Այսպես 2-ը միասին գործում ենք ուղիղ և շարունակում։ Հաջորդ շարքը գործում ենք միայն թարս, այսինքն անկյունների 6-6-ը ուղիղ, այսինքն ուղիղ, մնացածը թարս, և կհանդիպենք ուղիղ շարքում։ Ուղիղ շարքում ենք, հիմա գրկին պետք է պակասեցնենք առաջին 6-ը,
գործում ենք մինչև այստեղ։ Հիմա կրկին պակասեցնում ենք, անում ենք տեղերը փոխում, այսպես դիրքերը ավելի շուտ, և միասին հետևի կողմից գործում ենք ուղիղ և վեց ուղիղ։ Հիմա թարս կողմը էլի պետք է ձևավորենք ուզոր, այստեղից կողմնորոշվենք ու գնանք հետևամաս, այստեղ այս երկուսը չենք հաշվում, հա, սա սրանց հետա միշտ գործում ենք 4 ուղիղ հետևում, 4 թարս, նորմալ, ինչպես որ գործում ենք։ Մենք 6 անում ենք, սկզբում 6 ուղիղ, և գործում ենք 4 թարս, չորս ուղիղ, և 2 թարս։ Կրկին գործում ենք, մինչև մնա 2 օղակ, որպեսի փակենք, գործում ենք մինչև այստեղ։ Հիմա կրկին դիրքը փոխում ենք 2-ի, և հետևի կողմից, քիչ դժվար է հետևի կողմից, այսպես գործում ենք 2-ը միասին, և 6 ուղիղ։ Բավական, արդեն ինքը թեքվեց, այնքան պետք է գործենք, մինչև որ այստեղ մնա 4 օղակ, այդքան պետք է իրան նեղացնենք։ Կարծում եմ ինքնուրույն մի քիչ կդժվարանաք, երևի հիմա միասին կգործենք, մի քիչ տեսանյութը կերկարի, բայց ավելի լավ է, որ միասին գործենք։ Թարս կողմում 6 ուղիղ, որպեսզի ավելի հասկանալի լինի, որ չխճճվեք, ավելի լավ է նայեք և փորձեք գործել։ Հիմա այստեղ մենք 1-ը պակասեցրեցինք, այստեղ մնաց 3, 1, 2, 3, 4 ուղիղ և 2 թարս։ Շատ երեկան այս արդեն, երբ որ այս հատված արդեն պետք է ձևավորեն, այստեղ միան ուղիղ են գործում, այլ ուզորը այսպես չեն տանջվում, հա, միանգամից ուղիղ բարձրանում են, ինչպես որ ցանկանաք, արդեն դա թողնում եմ ձեզ, նաև ուզորը, կարևորը չափսերն են և ինչպես եք թևատակը քանի հատ եք փակելու և այս ուզի հատվածը։ Մնացածը ինչպես որ կցանկանաք, ինչ ուզոր որ կցանկանաք։ Չորս, հինգ, վեց, այստեղ կրկին ուղիղ գործում ենք մինչև այս 2-ը։ Հիմա էլի փոխում ենք դիրքերը, գործում հետևից ուղիղ, և 6 ուղիղ։ Ուրեմն հիմա ըստ ուզորի պետք է մենք թարս կողմը գործենք միայն թարս,
Գործում ենք միայն թարս եւ վերադառնում այս գործում եք ուղիղ սանք թարս եւ վերադառնում ենք։ Ահա մնացել է արդեն շատ քիչ։ Հիմա կրկին փակում ենք։ Գործում ենք առաջին 6-ը, 3, 4, 5, 6, շարունակում ենք գործել ուղիղ, մեկ հատել, հիմա փոխում ենք դիրքերը, գործում միասին ուղիղ։ Եվ վեց ուղիղ։ Կրկին հիմա թարս կողմից պետք է գործենք ուզորը, նայում ենք էստեղ, ուրեմն սա երկուսը առանձնացնում ենք, 4 թարս պետք է գործենք, մեկը ուղիղ։ Այստեղ որ նայում ենք ըստ ուզորի, հա, այստեղ պետքա դեռ շարունակվի ուղիղ, այսինքն մենք թարս կողմից պետք է գործենք թարս, որ այս կողմից ուղիղ երևա։ Հիմա գործում ենք 6 ուղիղ, 3, 4, 5, 6, 1-ը գործում ենք ուղիղ, 4 թարս, և 2 ուղիղ։ Ինձ թվում է ճիշտ գործեցինք, հիմա մտտեցնեմ, նայենք։ Եթե իմ գործած չափսերով եք գործելու, կարող եք հենց ինչպես որ ես եմ գործում, այդպես միանգամից գործել, այո։ Ճիշտ ենք գործել։ Հիմա կրկին պակասեցնում ենք այստեղ։ Կարծում եմ ձենս լավ է լսվում, որովհետև ասեցին, որ մի քիչ կամաց եմ խոսում, բայց դա կամաց չէի խոսում, պարզապես միկրոֆոն չունեի, հիմա ունեմ, ինձ թվում է ձենս լավ կլսվի։ Կներեք, եթե սկիզբը մի քիչ կամաց է, եթե ինչ-որ մի բան չհասկանաք, ինձ գրեք։ Գործում ենք ուղիղ եւ այս երկուսը միացնում, սա պետք չի շրջել, սա միայն, էլի ինչքան էլ որ գործեցինք, որոշ ինչ-որ գիծ մնաց այստեղ, բայց դե ոչինչ, ոչ։ Մի քիչ ինչ-որ գիծ էլի մնաց այստեղ, բայց ինչ արած, եթե պետք է այդպես մնար, ոչինչ։ 5 եւ 6։ Հիմա թարս կողմից մեկը արդեն գնաց, հա, կարելի ասել, պետք է գործենք 4 թարս, 2 ուղիղ։ Անում ենք 6 ուղիղ, 5-ը գործենք էստեղ 4 թարս, 2 ուղիղ, և մնացածը ինչպես միշտ ուղիղ։ Ահա շատ քիչ մնաց, եվս մի հատել ենք, այս շարքն էլ ենք մենք հիմա փակելու և վերջ, էլ չենք փակելու, գործելու ենք միայն մի քանի շարք, ինչպես որ կա, այսինքն ուզոր ենք անելու, բայց չենք պակասեցնելու, չենք
ավելացնելու ոչինչ։ Ուրեմն 6 ուղի 2 3 4 այստեղ մեկնենք շրջում եւ 6 ուղի Ահա։ Մնաց 6 դեռ 1 հատ էլ ունենք։ Մնաց 6, 5, 1 հատ էլ պետք է անենք։ Հիմա այս մյուս շարքը գործում ենք միայն թարս։ Այո, միայն թարս ենք գործում։ Հիշեք, որ եթե այս չափսն է, եթե մնում է այստեղ 5 հատ, ուրեմն գործում եք միայն թարս։ Դա հեշտ կհիշվի։ Երեք, չորս, հինգ, վետ, գործում ենք միայն թարս, վետ ուղիղ, Եվ հիմա մեկ հատ ենք փակում եւ վերջ։ Պետք է մնա 4 օղակ այստեղ։ Նայեք։ Այստեղ մնում է 1, 2, 3, 4։ Եվ պետք է արդեն մի քանի շարք բարձրանանք 4 օղակ։ Հիմա 1 2 3 4 5 6 գործում ենք ուղիղ 1 2 3 3 եւ փոխում ենք դիրքերը այսպես գործում միասին ուղիղ Եվ վերջ։ Մենք այլևս չենք այստեղ ոչինչ արդեն ոչ ավելացնելու ենք, ոչ պակասեցնելու։ Հիմա շարունակում ենք գործել։ Այս կողմում գործում ենք եւս թարս Տեսնեմ այստեղ ինչպես եմ գործը, որ մի քիչ նման լինի իրար։ Ուրեմն, մենք հիմա այստեղ ենք, հա? Այստեղ ենք։ Հիմա պետք է ուղեղներ գործենք։ Անպայման ստուգեք ձեր մյուս գործվածքը, որ հավասար լինի, որտեղ նայեմ մյուս կողմումը արդեն սա մյուս։ Ուրեմն, այստեղ ենք։ Նայեք, արդեն ինքը երևում է, այստեղ մի փոքր թելը ոնց որ տարբերվում էր, որ փոխեցի, այստեղ ես զգում եմ, որ ինքը ավելի բարակ է։ Նայեք, որ այստեղից էլ է երևում։ Ինձ թվում է, որ լվանամ երևի թե կանցնի, ոնց որ թե փուխ չունի ավելի քիչ։ Ուրեմն, այստեղ ենք եւ գործում ենք դեռ մի քանի շարք թարս։ Մենք միասին կգործենք, միասին կփակենք, որպեսզի անհասկանալի ոչինչ չմնա։ 5 6 գործում ենք 4 թարս 6 ուղիղ այստեղ գործում ենք ամբողջը ուղիղ մնացածնել ուղիղ
Եվս մեկ թարսել, մեկ շարք էլ գործում ենք թարս, մեկ շարք ուղիղ։ Դա արդեն կարծում եմ ինքնուրույն կգործենք, մեկ թարս, մեկ ուղիղ և վերադառնում։ Ահա, գործեցինք թարս, ուղիղ, հիմա արդեն պետք է սա գործենք, գործում ենք թարս կողմից ուղիղ ամբողջը։ Ես արդեն 25 տարի է երևի ավել գործում եմ շուղով, բայց ես դեռ չեմ կարողանում թելը բռնել ոչ մատից փաթաթելով, երեք նստել պարապում է, ճիշտ ասած, որովհետև միշտ պտտեցրել եմ ու հիմա ում նայում եմ այդպես մատի վրա է, ու ես չեմ պատկերացնում ինչպես կարելի է պահել, որպիսի ճիշտ ինքը ձգությունը, հա, ճիշտ լինի ամեն օղակը, չեմ պատկերացնում ճիշտ ասած, երեք ինչքան փորձեցի, բայց այսօր, ահա, էլի նորից շարունակում եմ այսպես անել։ Հիմա այս մի շարքը ամբողջությամբ ուղիղ, կարծես արդեն մի քանի շարք ուղիղ ենք գործելու միայն։ Եթե խորուրդ, հա, որպես երկար ժամանակվա գործող ու եթե նոր եք սկսում, անպայման այս թելի պահելու ձևը, ինչպես որ սովորում եք, հետո այդպես էլ լինելու է։ Ես հիմա շատ եմ նեղվում, որ անթատ թելը փաթաթում եմ մատից, բայց ինչ արած, ես շատ վաղուց այդպես եմ սովորել, այս շարքն էլ ամբողջը ուղիղ ենք գործում, այդպես եմ սովորել ու այդպես էլ շարունակվում է, ու ես նոր սովորողի նման նստած թել բռնել եմ սովորում, որ քիչ փաթաթեմ, ձեզ շատ չանհանգստացնեմ այդ փաթաթելու պահը, բայց չի ստացվում։ Հիմա սա էլ ուղիղ ենք գործում, ես մտածում եմ առաջ չէին փաթաթում, առաջ էլ էին երևի փաթաթում, հիմա այս նոր սերունդը արդեն չի փաթաթում, ինչպես սովորելա, հա, այդպես թելը բռնելով։ Ինձ թվում է, որ թելը ես լավ չբռնեմ, լավ չփաթաթեմ, մեկ թույլ եմ գործելու, մեկ ձիգ, չգիտեմ, ինձ այդպես է թվում։ Հիմա հաջորդ շարքը, նայեք այստեղ, հիմա մենք հասել ենք այստեղ, այստեղ ենք, հիմա կրկին այսա պետք է գործենք, միայն թարս, մի քիչ ավելի, հիմա հեշտացավ արդեն ես վերջում, ահա, գործում ենք 6 ուղիղը, այստեղ գործում ենք թարս, Հայաստանում ժամանակին մի կին կար, ով այդպես պատվերներով գործում էր, դա 15 տարվա, 15 տարի առաջ կլինի, ուրեմն ես հիշում եմ, որ արդեն երբ որ պետք է ես էլ նորմալ գործեի, գնում էի իր մոտ և ամեն դասը գումար արժեր, ինչքան հիշում եմ, 1000 դրամ էր, թե 1500 դրամ, այդպես տալիս էի ու մեկ ուզոր էի ընդամենը սովորում, հիմա ես ուշադրություն չեմ է դարձրել այն ժամանակ YouTube-ում կար գործվածքներ, թե չկար, ինձ իրա մոտ էի գնում, ահա, մեկ հատ էլ ենք գործում թարս, այստեղ թարս, այստեղ շիտակ և վերադառնում։ Ահա հիմա մեզ մնացել է գործել սա և սա, և փակել ենք արդեն։ Հիմա արդեն թարս կողմում գործելու ենք ուղիղ, հիմա 4-ը շարք պետք է գործենք ուղիղ, հաշվեմ, որ սխալ չլինի։ Մեկ,
Հիմա գործում ենք ուղիղ, ուրեմն հիմա այս կողմում էլ ուղիղ, ուրեմն հաջորդ կողմն էլ ենք էլի գործելու ուղիղ, եկեք գործենք, ճիշտ է տեսանյութը երկարում արդեն, բայց ավելի լավ է այսպես դուք տեսնեք, քան մտածեք ինչ-որ մի բան սխալ չանեք հանկարծ, ուրեմն այսպես ամբողջը ուղիղ, և այս շարքն էլ ուղիղ, մեզ մնաց 4 շարք և արդեն պետք է փակենք, վերջապես մեր ժիլետը պատրաստ է, կոճակներ չեմ ընտրել, հիմա կընտրեմ, հիմա այս կողմը թարս, ինք հիմա սովորական գործելու ենք, թարս կողմը թարս, ուղիղ կողմը ուղիղ, հաջորդ այստեղ ուղիղ, երկու շարք մնաց և վերջ, ուրեմն սա էլ այսպես նայք, սա էլ գործում ենք թարս, հիմա և ուղիղ, գործում ենք ևս 1 շարք ուղիղ և թարս կողմից արդեն փակում ենք, փակելու ենք և արդեն կկարենք միասին, այստեղ մի կողմում թել կա, փակելը կարծում եմ արդեն գիտեք, բայց հիմա միասին կփակենք, ես երկու տեսակ եմ փակում, սա
Երևի թե սովորական եմ փակել։ Վերջ, հիմա սկսում ենք փակել։ Այստեղ որ նայում եք արդեն, այսպես, պատրաստ արդեն։ Շատ սովորական հանում ենք, գործում ենք թարս և փակում այսպես, գործում ենք թարս և փակում։ Ամբողջը գործում ենք թարս։ Այլևս մեզ հարկավոր չեն։ Սա, կարող ենք եվ այսպես անել, չնայած կարելու ենք իրար, բայց եթե այնպես եք գործում, որ եզր է մնում այստեղ, վերջինը կարող եք չգործել, որ գործում եք ոնց, որ այս հատվածը նայք սենց ինչ-որ լայնանում է։ Եթե ուզում եք, եթե պետք է այսպես ոնց որ պլեջիկներ, հա, գործեք կամ նենց մի բան, որ պետք է վերջանա, և օրինակ ես հիմա մանկական շոր եմ գործում, այսպես փակել եմ այնպես, որ այսպես սենց սուր չմնա, որովհետև սենց սուր ամնում, մի կողմը սիրուն արինում, մի կողմը սուր, դրա համար այսպես եք փակում, մեզ ասեմ, ընդամենը այսպես պետք անեք, այսպես, և այս կողմից արդեն բերեք վրան, սա այսենց փակենք, կտրում ենք սա, մոկրատ բերեմ, ահա, այսպես կտրում ենք թելը, շատ երկար հարկավոր չի, որովհետև հետևամասում բավականին թել կար, ուրեմն այսպես, նայեք ինչպես է վերջը, սա նայեք և սա, տեսեք տարբերությունը, սա այսպես սուրանում է դեպի այս կողմ, իսկ սա նայեք ինչքան սիրուն է, ուրեմն ես այստեղ կոճակներ եմ որոշ, նայել եմ, բայց չգիտեմ որ մեկը, այսպես ինձ թվում է սա շատ է հասարակ, այս տեսակը, չգիտեմ այստեղ ինքը տղայի արժի, տղայա կամ աղջիկ կարծում տարբերություն չկա, էլի թող կապույտ հագնեն, ուրեմն սա սրտիկներ է, այսպես, չգիտեմ, ինչ-որ սա էլ վատ չի, և այս մի տեսակն ունեմ, և չգիտեմ որ տեսակը անեմ, ես որև է մեկը կտեղադրեմ, բայց կսպասեմ ձեր պատասխանին, կոմենտում կարող եք գրել, որն է ավելի լավ, որն էր ավելի սիրուն, որպեսի փոխեմ կամ այդպես մնա, ուրեմն սա հետևամասն է, սա առաջ, ուրեմն պատրաստում ենք մեր ասեղը, և որ սկսենք կարել, սա կարող ենք թարս կողմից կարել, կողքերը կկարենք ուղիղ երեսից։
Ահա, ուրեմն հիմա սա շրջում ենք թարս կողմից, որպեսզի թարս կարենք։ Այսպես եզրը եզրին, այսպես հյուսքը հյուսքին և այսպես ամրացնում ենք առաջինը։ Ահա, հիմա այս կողմից, ուրեմն այս հյուսքերից գործում ենք այս դեպի ներս նայող հյուսքից, վերցնում եմ մեկ մեջից և այստեղից։ Կրկին մեջից, և այստեղից, մեկ մյուս կողմից, մեկ մյուս կողմից։ Այսպես, գործում ենք մինչև սրա ավարտը, այսպես որ նայում եք երևում է, մեկ այստեղից եմ վերցնում, մեկ այստեղից, քաշելուց անպայման սայլուղ եք, որպեսի այստեղ չքաշեք, այսպես մնա, իրան ուղում եք, կարում ենք ընկնորեն մինչև այստեղ, ահա այս հատվածը, կրկին մեկ անգամ էլ ոնց որ այսպես անցկացնում ենք, որպեսզի ինքը ամուր լինի, ահա այստեղ ներսում թելը այսպես կապենք անում և արդեն այստեղ սկսում թաքցնել այս թելը, կամ կարելի է նաև այսպես գալ, եթե իհարկե կբավականացնի, փորձեմ, այսպես կգամ մինչև այստեղ մյուսը ամրացնելու համար, եթե չբավականացնի, մենք միասին նոր թելով կկարենք, այսպես ա լինում, նայեք, սա էլ թաքցնենք, այսպես լինում է ուսագլուխ, ես հիմա փորձեմ գալ այստեղ, եթե բավականացնի, կշարունակենք միասին, եթե ոչ, արդեն նոր թելով, ինձ թվում է, որ կբավականացնի, ուրեմն այստեղ էլ անկյունները նայում ենք, որ հավասար լինի, այստեղ պետք է կարենք և այսպես առանց ձգելու, ահա այստեղ փոքր առաջ կգնամ, այստեղ առաջինը ամրացնում ենք, երկու անգամ ենք անցկացնում թելը և կրկին մեկ այստեղից, մեկ այստեղից հյուսքերի միջով գործում կարում ենք, մեկ հյուսքը սա արդեն կարել եմ, ուրեմն սա
Այս մյուս հյուսքը։ Եվ այսպես կարում եք մինչև վերջ, վերջում էլ կրկին երկու անգամ ամրակ եք տալիս և թելը թաքցնում։ Կարում ենք ինքնուրույն, որտեղ ինձ մի քիչ հարմար չէ այստեղ։ Այսպես մինչև վերջ և ամրացնում եք այստեղ։ Կհանդիպենք այստեղ։ Ուրեմն այստեղ արդեն վերջում, մեկ այստեղից, մեկ այս անկյուններին այս մի քիչ ձիք է, այսպես մեկ երկու անգամ անցնում եք, վերջ։ Այս հատվածում ներսում ուրեմն ամրակարեք անում, շատ պետք չի, որ շատ գունդ չլինի, հա, ինքը երեխայա։ Ուրեմն եւ այսա թաքցնում եք արդեն։ Մի քիչ իրան խաչաձև։ Ուրեմն սա էլ ես թաքցնեմ, սա էլ եւ վերադառնամ, որ կարենք արդեն կողքերը։ Ահա նայեք, այսպես կարում ենք, հիմա կարում ենք կողքերը։ Այստեղ թելերը մեզ բավական չեն, մենք կվերցնենք նոր թել և կկարենք։ Մի քիչ երկար ենք թողնում, որովհետև կողքերը բավական երկար են։ Մենք պետք է կարենք ուղիղ կողմից։ Այս հատվածում ուրեմն ամրակար անենք։ Կապենք այս թելերը իրար, որպեսի չքանդվեն, հետո սա արդեն հիմա այստեղից գտնում ենք առաջինը, այստեղ սա այսպես անհարմար է այստեղ, բայց ոչինչ, ուրեմն այսպես, ինչպես ենք կարել ու մեկ ատել, այսպես, ես մեկը մի քանի ցուստամ, հետո դուք ինքնուրույն, քանի որ այստեղ մի քիչ անհարմար է այս կարել, ահա, վերցնում եք, նայք այստեղ գծիկներ կան, այստեղ հյուսքեր, նայք, և այստեղ, ուրեմն այս երկու հյուսքի այս հատվածում, այս հյուսքնա, հյուսքից այսպես վերցնում եք, և նայում եք այս մյուս հյուսքը, կրկին այսպես, ոնց որ հյուսքի հետևից եք կարում, այսպես նաև կարում են տիկնիկի գլուխները, որ ամուր լինի,
Այսպես, նայեք, հիմա այստեղից մենք նախորդը հանել ենք, հիմա այստեղից մտցնում ենք, ես մյուսից ենք հանում, հիմա ես մյուս կողմը, կրկին այս կողմը, արդեն հիմա պարզ կերևա դրա համար, ուրեմն, որ մենք գործում ենք այստեղ վերջում թարս, դե այստեղ մենք ուղիղ ենք գործում, բայց այստեղ թարս ենք գործում, ինքը արդեն այստեղ հյուսքեր ա ձևավորվում, եթե թարս չեք գործում, նայեք, այստեղ ուղիղ ա վերջացել, ուղիղ եմ գործել, այստեղից պետք ա գործենք, կարենք, ուրեմն տեսանյութը շատ չեմ ուզում երկարացնեմ, այսպես, որտեղից որ նախորդը հանել եք, այդտեղից կրկին մտցնում եք և սա էլ նախորդը հանել եք, կրկին մտցնում եք, այսպես, այսպես կարում եք իրար, այսպես, այս մյուս կողմը, այստեղ ես դուրս եկել, այսպես, արդեն ինձ թվում ա կարող եք կարել ինքնուրույն, սա էլ որ արդեն այստեղ ամրացնեմ, սա արդեն մեկ գիծ կերևա, վերջ, ուրեմն կարում եք ինքնուրույն սա և այս մյուս կողմը ուղիղ երեսից և վերադառնում ենք, ահա, ես արդեն կոճակներն էլ կարեցի, այսպես գլխավերևն է, ուսագլուխներն է երևում և այսպես անկյունների կարերը, եթե դուք ուրիշ ձև ցանկանաք կարել, արդեն կարող եք այդպես կարել, ինչպես որ դուք եք ուզում, սա որ արդեն լվանանք, արթուկենք, այս հատված ինքը միշտ ձգում է, եթե լվանալուց հետո այդպես տեղավորենք, այսպես ինքը չորանա, ահա, այսպես, այսքանը գործեք սիրով, ամեն անհարթությունները լվանալուց հետո իրանք արդեն կանցնեն, այսօր այսքանը գործեք, գրեք, ինչու չէ նաև վաճառեք, մենք կհանդիպենք շուտով, նոր տեսանյութերով, մի քանի տեսանյութերով, քանի որ արդեն մի քանի փակագծերը չբացեմ, մի քանի գործվածքներ եմ կատարել, որպեսզի ձեզ ցույց տամ, այսօր այսքանը, պակա, լավ մնացեք!